Սրտանոթային հիվանդությունները համարվում են աշխարհի ամենատարածված և վտանգավոր հիվանդություններից մեկը։ Դրանք կապված են սրտի և արյան անոթների աշխատանքի խանգարումների հետ, երբ օրգանիզմը չի ստանում բավարար արյուն և թթվածին։ Սիրտը մեր մարմնի հիմնական հանքարանն է, և եթե այն վատ աշխատի, տհաճ և նույնիսկ վտանգավոր հետևանքներ կարող են առաջանալ ամբողջ մարմնի համար։ Սրտանոթային հիվանդությունների առաջացման հիմնական պատճառներն են բարձր արյան ճնշումը, սխալ սննդակարգը, ֆիզիկական անգործությունը, ծխելը, ավել քաշը և երկարատև սթրեսը։ Բացի այդ, ժառանգական գործոնը նույնպես մեծ դեր ունի։ Այս հիվանդությունները կարող են ունենալ տարբեր դրսևորումներ՝ հոգնածություն, շնչառության դժվարություն, կրծքավանդակի ցավ կամ գլխապտույտ։ Սակայն ամենավտանգավորներն են սրտի կաթվածը և ինսուլտը։ Սրտի կաթվածը տեղի է ունենում սրտի անոթների խցանման պատճառով, երբ արյուն չի կարող հասնել սրտի մկաններին, ինչը առաջացնում է մկանային բջիջների մահ։ Ինսուլտը տեղի է ունենում գլխուղեղի արյան անոթների խանգարման պատճառով և կարող է բերել տրավմատիկ հետևանքների, հիշողության կորստի կամ նույնիսկ մահվան։ Երկուսն էլ պահանջում են անհապաղ բժշկական օգնություն։ Կանխարգելումը շատ կարևոր է։ Հաճախ կարելի է կանխել սրտանոթային հիվանդությունները, եթե մարդիկ հետևեն առողջ ապրելակերպի սկզբունքներին։ Ճիշտ է, հավասարակշռված սնունդ, մարզանք, բավարար քուն, արյան ճնշման վերահսկում և ամբողջությամբ հրաժարում ծխելուց ու ալկոհոլից։ Հոգեկան հավասարակշռությունը ևս կարևոր է, քանի որ սթրեսը մեծացնում է սրտանոթային հիվանդությունների վտանգը։ Սրտանոթային հիվանդությունների ռիսկը նվազեցնում է նաև հավասարակշռված էմոցիաների պահպանումը և դրական մտածելակերպը։ Պարբերական բժշկական հետազոտությունները օգնում են վաղ փուլում հայտնաբերել խնդիրները և կանխել բարդությունները։ Օրգանիզմի օպտիմալ հիդրատացիան և մաքուր օդը նույնպես աջակցում են սրտի առողջությանը։ Այսպիսով, մեր նախագծի հիմնական ուղերձը այն է, որ առողջ ապրելակերպը ոչ միայն պաշտպանում է սիրտը, այլ նաև ապահովում է երկար, որակյալ և առողջ կյանք։ Երբ մենք հոգ ենք տանում մեր սրտի մասին, մենք իրականում հոգ ենք տանում մեր ամբողջ մարմնի և կյանքի որակի մասին։